Ողջույն բոլորին։ Լուսնայինք 28-րդ օրն է այսօր, որը սկսվում է հունվարի 9-ին առավոտյան ժամը 07:36 րոպեից մինչև հունվարի 10-ը 09:52 րոպե։ Խորհրդանիշը լոտոսն է, ջրաշուշանը։ Լուսնի 28-րդ օրվա էներգիան մաքուր է ու պայծառ, ու հաջողություն է սպասվում ստեղծագործական գործերում։ Այսօր գեղեցիկ եւ լուսավոր օր է։ Հաջողությունը կուղեկցի բոլոր շինարարական եւ արտադրական ոլորտներին։ Հիանալի ժամանակ է տուն կառուցելու եւ բնակարանը վերանորոգելու, նաեւ մեքենան վերանորոգելու համար։ Ձկնորսության հարկավոր չէ գնալ, քանի որ առանց ձկան ետ կվերադառնաք։ Փայտագործների համար նույնպես անբարենպաստ է։ Որոնց պետք է շատ օրենքի մեջ նաեւ դասեր է տալիս։ Օրինակ, եթե դուք բավարար գումար չունեք, սա կարող է ցույց տալ, որ դուք չեք անում այն, ինչ սիրում եք։ Եվ չեք անում ձեր սիրած աշխատանքը։ Ժամանակն է լսել ձեր հոգու ձայնը։ Եթե այն լսեք, այն կուղի ձեր վիճակը։ 28-րդ լուսնային օրը այս ամսվա վերջին բարենպաստ օրերից մեկն է։ Պահպանեք լավ տրամադրություն և որքան հնարավոր է եղեք ուրախ։ Այսօր չի կարելի միջատներին սպանել և ծառերը կտրել։ Լավ օր է բույսեր տնկելու համար։ Օրը բարենպաստ է ամեն ինչ սկսելու համար։ Նա միշտ հաջողություն է բերում բիզնեսում։ Ովքեր ճանապարհ են ցանկանում գնալ, ապա համարձակորեն գնացեք։ Եթե ցանկանում եք կարիերայի աճի կամ մեկ այլ գործերով զբաղվել, փոխեք ձեր մասնագիտությունը, գործունեությունը, ապա այս օրը հիանալի է դրա համար։ Այս օրը բարենպաստ է բիզնեսով զբաղվելու, պատասխանատու որոշումներ կայացնելու, պայմանագրեր կնքելու համար։ Կարող եք ցանկացած գործարք կնքել, բանակցել, աշխատել արժեթղթերով և գումարներով։ Ձեր հանգիստ անցկացրեք բնության գրկում։ Այսօր անհրաժեշտ է վերահսկել արյան ճնշումը և հոգ տանել ձեր գլխի մասին։ Աշխատեք ճիշտ ընդունել բոլոր իրադարձությունները, որոնք տեղի կունենան այսօր։ Ձեր ամբողջ ապագան կախված կլինի դրանից։ Առողջությունը։ Հետևեք լյարդին, ազդրի ոսկորներին, ազդրի մկաններին, ազդրային հոդերին, գոտկային ողերին և մեջքի ստորին մկաններին։ Այս օրգաններին վիրահատություն չի կարելի, իսկ ուրիշ օրգաններին կարելի է։ Այսօրվա սկսված հիվանդությունը արագ կանցնի, առանց բարդությունների։ Ցանկալի է սննդակարգից բացառել միսն ու մրգերը։ Այսօր ավելի լավ է ուտել բուսական ծագում ունեցող սնունդ։ Կարող եք պեդիկյուր և մանիկյուր անել։ Հիպերտոնիա և տառապող մարդիկ պետք է ուշադրություն դարձնեն իրենց առողջությանը։ Շատ կարևոր է հոգ տանել ձեր տեսողության մասին։ Ավելի քիչ նստեք համակարգչի մոտ և հեռուստացույց դիտեք, պայծառ լույսն անցանկալի է։ Լավ օր է սպորտով զբաղվելու համար։ 28-րդ լուսնային օրը բարենպաստ է բիզնեսով զբաղվելու, պատասխանատու որոշումներ կայացնելու և պայմանագրեր կնքելու համար։ Ինչպես նաև ֆինանսական գործարքների և պայմանագրերի իրականացման, անշարժ գույքի և առևտրի ոլորտներում։ Բացի այդ, նախկինում կնքված գործարքները կարող են արդյունք բերել։ Բայց դրա մասին չպետք է հայտնեք բոլորին։ Ձեր հաջողությամբ կարող եք ուրախանալ միայն վստահելի ընկերների և մտերիմների շրջապատում։ Ինչ էլ որ պատահի, մնացեք հանգիստ և բարեհոգի։ Այսօր դուք պետք է դանդաղ աշխատեք, բայց չպետք է ենթարկվեք ծուլությանը։ Զբաղվեք ֆինանսական և անշարժ գույքի հարցերով։ Եթե պարտքեր ունեք, որոնք դեռ չեք հասցրել մարել, ապա ֆինանսական գործարքներ մի կատարեք, դրանք կորցնելու վտանգը շատ մեծ է։ Լուսնային 28-րդ օրը շատ բարենպաստ է բիզնեսի և կարիերայի համար։ Բոլոր ֆինանսական գործերը կհաջողվեն անհավանական հաջողությամբ։ Հատկապես դրական պտուղներ կտան լուսնային ցիկլի սկզբում կնքված պայմանագրերն ու գործարքները։ Այսօր հիանալի օր է ժամադրության և ռոմանտիկ հարաբերությունների համար, հատկապես եթե դա առաջին ժամադրությունն է։ Եթե որոշել եք ամուսնանալ, ուրեմն իմացեք, որ 28-րդ լուսնային օրը դրա համար ամենահաջող շրջանը չէ, քանի որ այս լուսնային օրը ստեղծված ընտանիքը մշտապես ենթարկվելու է ծնողների ազդեցությանը, ովքեր կփորձեն վերափոխել նորապսակների կյանքը այնպես, ինչպես իրենք են ցանկանում, ինչը իհարկե կհանգեցնի ամուսնալուծության։ Բայց եթե այնուամենայնիվ որոշել եք օրինականացնել ձեր հարաբերությունները, ապա խորհուրդ է տրվում հարսանիքը նշել մտերիմ ու վստահելի մարդկանց շրջապատում, համեստ կերպով։ Նման ամուսնությունը ցանկալի է կյանքի զգալի փորձ ունեցող հասուն զույգերի համար։ Եթե որոշել եք փոխել ձեր կյանքը, ապա այսօրը անպայման պետք է սանրվածք անեք։ Ձեր սանրվածքը պարզապես կհմայի ձեր շրջապատողներին։
Նրան կնկատեն ձեր փոփոխությունը։ Որոշ մարդկանց մոտ սանրվածքը կարող է կռիվ հրահրել։ Եթե գիտեք, որ ձեր մազերը կտրելուց ձեր հետ կարող են վիճել, օրինակ ձեր ամուսինը կամ թեկուզ կինը, ապա ռիսկի մի դիմեք։ 28-րդ լուսնային օրը մի ներկեք ձեր մազերը, միայն արմատները կարող եք ներկել։ Ովքեր կհղիանան այսօր, այդ երեխան կլինի խաղաղ և հանգիստ։ Իրեն կլինեն շատ հաջողակ։ 28-րդ օրը ծնված երեխաները կարող են շատ տարբեր լինել։ Նրանցից ոմանք ապրում են իրենց ողջ կյանքն առանց հույզերի և կապվածությունների։ Իսկ ոմանք վերածվում են ալտրուիստների, ում մոտ ձգվում են մյուսները։ Դուք երբեք աղքատության վտանգի տակ չեք գտնվի։ 28-րդ լուսնային օրվա երազները կարող են մարգարեական լինել և կանխատեսել ձեր ապագան։ Իսկ օրվա քարերն են ամեթիստը, ակվամարինը, քրիզոպրազը, արագոնիտը և օպալը։ Այսքանը ձեզ հաճելի օր եմ մաղթում։